Այս տարի հունվարի 19-ին լրացավ 1958 թվականին Բաքվում իրականացրած հայության ջարդերի 26 տարի, սակայն մի քանի օր հետո մենք ԵԿԳ-ում ունենք քննարկման առարկա երկու հակահար զեկույցներ. Եվրոպան կարծես ինդուլգենցիա, այսինքն պապական մեղքի թողության բրովարտակ, ինդուլգենցիայի նորից տալիս Ադրբեջանին, ուսումնութի սկսած ցեղասպանությունը ավարտին հասցրելու համար։ Այնպես ինչպես 1915 թվականին, երբ որ Եվրոպան լուր համաձայնությամբ տեսավ, թե ինչպես Թուրքիան կազմակերպեց և իրականացրեց այդ ցեղասպանությունը, ասեմ, որ 1990 թվականի Բաքվի ջարդերը միջազգային մամուլ նույնպես որակեց ցեղասպանական, գրեցին այսպես, որ այդ ջարդերը հիշեցնում են 15 թվականի ցեղասպանությունը։ Ուրեմն զեկույցներից մեկի վերնագրի մեջ կա օկուպացված Ադրբեջանի մյուս օկուպացված տարածքների արտահայտությունը։ Այդ ինչ օկուպացված տարածքներ են։ Ընդհանրապես Եվրոպան 1988-92 թվականի իրողությունը շատ արագ կեղծեց և ներկայացրեց այսպես կոչված Ղարաբաղյան կոնֆլիկտ, կոնֆլիկտ Ադրբեջանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության միջև, այնուհետև այդ կոնֆլիկտը վերածվեց կոնֆլիկտ Ադրբեջանի Հայաստանի միջև, որտեղ Հայաստանը ագրեսոր է և օկուպացրել է ինքնիշխան Ադրբեջանի տարածքները։ Իրականում 88 թվականին Բաքուն որոշել է ադրբեջանական խսում գտնվող հալիցյանը բնաջնջել։ Եվ նա 88-ի փետրվարի վերջին արդեն նախաձեռնեց այդ Սումգայիթ քաղաքում և լայն ճակատով հարձակվեց հալիցյան վրա։ Ավելի քան 660,000 հայեր ստիպված էին ցեղասպանությունից փախչել և թողնել ադրբեջանական խսումը։ Արդյունքում հայության ինքնապաշտպանական ջոկատները, արցախյան կամավորական ջոկատների հետ համատեղ կարողացան ազատագրել տարածքներ։ Կոնֆլիկտը ոչ թե Ղարաբաղյան էր, ոչ թե Ադրբեջանի և Ղարաբաղի միջև էր, այլ Բաքուն էր կոնֆլիկտի մեջ ադրբեջանական խսը այն քաղաքացիների նկատմամբ, որոնք ազգությամբ հայ էին։ Եվ ազատագրված տարածքները այն միակ տարածքներն էին, որտեղ Բաքուն այդ ժամանակ չկարողացավ կոտորել հայերին։ Հաջորդ պահը, Բաքուն հաջորդ քայլն արեց, նա ինքնիշխան հայտարարեց Ադրբեջանին և ոտնահարեց միջազգային իրավունքի բոլոր նորմերը։ Բաքուն պարտավոր էր ադրբեջանական խսում ապրող, համախումբ ապրող բոլոր ժողովրդերին և ազգերին հարցնել, արդյոք նրանք ցանկանում են մնալ Ադրբեջանի կազմում և անցկացնել հանրաքվեն։ Նա դա չարեց, սակայն այդ անօրինականությունը շատ արագ օրինականացվեց Եվրոպայի կողմից, Եվրոպան ճանաչեց Ադրբեջանի ինքնիշխանությունը։ Այնուհետև ի հայտ եկան Մադրիդյան սկզբունքները, որտեղ խոսվում է օկուպացված տարածքների մասին, նրանց վերադարձի մասին Ադրբեջանին, Ադրբեջանի ինքնիշխանության մասին։ Բնական է, որ Ադրբեջանը մինչ հիմա շարունակում է կրակել ազատագրված տարածքներում ապրող հայ փախստականի կողմը, արցախյան բնակության կողմը, հայ զինվորի վրա, որովհետև նա ուզում է վերադարձրել այսպես կոչված իր օկուպացված տարածքները։ Մենք 2010 թվականից այս կողմ ունեցել ենք մի քանի հանդիպումներ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Ռուսաստանի, Իրանի, Շվեյցարիայի, Գերմանիայի, Մեծ Բրիտանիայի դեսպանատներին։ Մենք այնտեղ մանրակրկիտ ներկայացրել ենք մեր դիրքորոշումները, մեր բանաձևերը։ Եվ ամեն անգամ հարց ենք ուղղել, ինչն է պատճառը, որ 660,000 հայ փախստականները այդպես է դուրս մնացին միջազգային քննարկման որևէ ձևաչափից, Մադրիդյան սկզբունքներից, և բոլոր դեսպանատները միանշանակ մեզ պատասխանել են, մեղավորը ձեր հայկական իշխանություններն են, նրանք որևէ տեղ ձեր մասին չեն բարձրաձայնել, ձեր իրավունքների խախտման մասին չեն խոսել և ձեր մասին ընդհանրապես չեն խոսել։ Ասեն, որ 2010 թվականից այս կողմ մենք հետևողական և համառորեն հանդիպում ենք հայկական քաղաքական դաշտում թե իշխանան հետ, թե այսպես կոչված ընդդիմադիր հուսակցությունների հետ, քաղաքական գործիչների հետ, հանդիպում ենք ունեցել բազմաթիվ անգամ արտգործնախարարությունում, ստացել ենք փոստումներ, ոչ մի քայլ չի ձեռնարկվել։ 2013-ին հոկտեմբերին ազգային ժողովի խմբակցությունների հետ կազմակերպած մեր քննարկման ժամանակ
հայ դաշնակցության ներկայացուցիչ Արմեն Ռոստոմյանը եւ հանրապետական ուսակցության ներկայացուցիչ Հովհաննես Սահակյանը հայտարարեցին, որ բավ է ժամանակն է այս հարցին տալ պետական մոտեցում, ոչինչ չի արվել։ Միայն 2015 թվականի փետրվարին Սփյուռքի նախարար Մամուլի ներկայությամբ հայտարարեց, որ հոկտեմբեր ամսին Երևանում կկազմակերպեն համաժողով, որտեղ ներկայացված կլինեն 10 երկրներից հայ-փախստականներ, որոնք կբարձրաձայնեն իրենց խնդիրների իրավունքների մասին։ Ոչինչ չարվեց։ Մենք դիմեցինք հայ առաքելական եկեղեցու առաջնորդին, եղան խոստումներ, ընդհանրապես ամենաամեր խոստումները, որ գոնե դիտաժողով կանեն, ոչինչ չարեցին։ Մենք դիմեցինք մշակույթի նախարարություն մշակութային արժեքների պաշտպանության խնդրում, ոչինչ չարեցին։ Միայն 15 թվականին հերթական ներնամակի պատասխան մենք հանդիպել ենք ազգային ժողովի արտաքին կապերի հանձնաժողովի եւ պետաիրավական հանձնաժողովի պատասխանատուների հետ։ Ուրեմն ի՞նչ տիպի խոստումներ։ Փորձագիտական խումբ սեպտեմբերին ազգային ժողովում լսումներ, որ պետք է մենք անպայման համագործակցենք ԵԽԽԲ պատվիրակության պատասխանատու Հերմինե Նախտարյանի հետ։ Ասեմ, որ մենք բազմից ենք պատվիրակության տարատեսակ կազմի հետ հանդիպել, Ստյոպան Սաֆարյան, Արտակ Զաքարյան, բոլորին դիմել ենք, պատրաստել ենք բանաձևեր, բայց արդյունքում մենք ունենք այսօր այն, ինչ որ ունենք, այսօր ունենք երկու հակահայ զեկույց։ Այսինքն, եւ դա շատ տրամաբանական է, որ այդ երկու հակահայ զեկույցները իհայտ են եկել, որովհետեւ վերոնշված այս պարոններն ու տիկինները ոչինչ չարեցին արտաքին քաղաքական դաշտում հայության դիրքերը պաշտպանելու համար։ Նրանք լուր ու համաձայն երևի հաճելի լինելու արտաքին քաղաքական դաշտին հանձնում են հայության դիրքերը եւ վտանգում են հայությունը այս տարածաշրջանում։ Այն դեպքում, երբ որ հայ զինվորը իր կյանքի գնով պաշտպանում է ազատագրված տարածքներում հայ փախստականներին, Արցախում պաշտպանում է Արցախի բնակությանը եւ որևէ դիրք չի զիջում, մի թիզ դիրք նա չի զիջում իր կյանքի գնով, իսկ այստեղ արտաքին քաղաքական դաշտը ամեն ինչ մատնում է, հանձնում է։ Մեր կարծիքն է, որ սրա ելքը միակ ելքն այն է, որ մեր քաղաքական դաշտում լինի կտրուկ մի տեղաշարժ, որը բերի հանգեցնի նրան, որ այս ամբողջ կեղծիկը պատրվի մի կողմ կցվի եւ մենք ունենանք նոր մի մաքուր սպիտակ էջ, որի վրա իր ուրույն պատշաճ տեղը կունենա ադրբեջանական ԽՍՀ-ից հայ փախստականների իրավունքների վերականգնման խնդիրը։ Մեր կարծիքով սա է միակ ելքը։ Շնորհակալություն։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ այսքան անտարբերության է մատնվում հարցը, այսքան կարևորության հարցը, ի վերջո տարիներ շարունակ պայքարում եք, բայց ոչ մեկ հետաքրքրված չի սերանում։ Ինչո՞ պատճառ կա, չէ՞։ Մեր մի միջոցառման ժամանակ ես անձամբ դիմել եմ լրագրողներին, խնդրելով իրենց աջակցություն, որպես իրենք այդ հարցերը անմիջապես տան այդ պարոններին եւ տիկիններին։ Բայց ի՞նչն է խնդիրը։ Մեր կարծիքով իրենք ամեն ձևով փորձում են լինել հաճելի արտաքին քաղաքական դաշտում։ Այսինքն նրանց կմահաճեքն են կատարում։ Ես ձեզ մի փոքր իր դրվագ բերեմ։ Մենք 12 թվականի վերջն է, թե 13 թվականի սկիզբ Բակո Սահակյանին դիմեցինք 6 նամակով, ասելով, առաջարկելով նրան, որ նա հավաքի Շոտլանդիայից եւ Լոնդոնից մարդկանց եւ նրանց հետ քննարկեք, ինչպես եղավ, որ Լոնդոնում շոտլանդացու չսպանեցին, իսկ Բաքվում այն սպանեցին։ Դրանից մոտ մի 10 ամիս հետո Բաքվում մեծ Բրիտանիայի դեսպան Իրֆան Սիդիգը ուսանողների հետ հանդիպման ժամանակ ասում է, բրիտանյաններ կան մարդիկ, որոնք չեն ուզում ապրել Բրիտանիայի կազմում, ադրբեջանում կան մարդիկ, որոնք չեն ուզում ապրել Ադրբեջանի կազմում, եւ նրանց փորձը, մեր փորձը, թե ինչպես վարվել Շոտլանդիա ընտանիքների հետ, պետք է օգտագործել Ղարաբաղյան կոնֆլիկտի կարգավորման համար։ Դրան անմիջապես հետո բառացիորը մի 3-4 օր հետո Ստեփանակերտի զանգ, միգրացիոն բարձության պետը Միտիկին զանգում է, խոսում է մեր բաց նամակի մասին, որը մեկ 10 ամսից ավել է ողարկել իրենց, եւ ասում է, որ ուզում են համագործակցել ես հետ։ Բայց այդ զանգից մի քան առաջ չանցա։ Ես կարծում եմ, որ մեր արտաքին քաղաքական դաշտում ներգրաված պարոններն ու տիկինները առաջին հերթին պատահական մարդիկ են։ Նրանք իրավիճակին չեն կարողանում
adekvat պատասխան տալ, նախահարցակ չեն, պասիվ են, կրավորական են եւ արտաքին քաղաքականը դաշտը բացարձակ արտաքին կառավարում է։ Մենք այդպես մի հատ Դին Ավակյանի ստուդիոյում բոլորով ծառացի մի նախատեսության պատասխանը։ Հա, ձեր կարծիքով դա ավելի կարևոր է, քան այս ասելիքը։ Շուշան Պետրոսյան անունով մերիկա ՀՀ-ից պատկանող անցյալ չափով ծերեր քարծին պատասխանը դվա Ֆերմինե Նադալյանի նման մի հատ մեգը։ Մազերը բիգուդիով պատատած դի դունը մստեր եւ դոլմա պատատեր Եվրոպայի խորհրդարանը ներկայացնում է Հայաստանը ծեր հարցի ուղիղ պատասխանն է խնդրում եմ ցա անպայման քրեք եթե դուք նայեք Եվրոպայի ցանկացած գարուց Հայաստանի հանրապետությունը ներկայացնող մարդկանց կենսակցությունները եւ այդ կառույցում արգա այլ երկրների ներկայացուիչները եւ համեմատեք ծեր հարցի պատասխանը այդտեղ թաղված արդեն ես երկու անգամ դժբախտություն եմ ունեցել Ստրասբուրգ եւ Բրյուսել լինել ճիշտ այդ նույն ժամանակահատվածում ինչ որ դեպի էսենց մի աժողովյան ինչ որ բաներ քննարկումներ էր դեր ունենալու, հա, հենց իրար հետ կապ չունենք այդ pedagogical delegation-ը։ Ես իբր Ֆրանսիայի քաղաքացի եւ Մարտիրանը ռուսաշխատյան ուսուցիչ կգնում եմ այդտեղ մեր դելեգացիոնի 3-ից 4 անդամների Ստրասբուրգյան օրերը եթե ես նկարակեմ, կնստեք կլացեք եւ Փաշկինակ չի եկի դրա համար։ Դրանք չերևակիքում ոչ մի բան, իրենք դեռ արևելով են սպառված, Kuzen'e bu günahsel Hans Dreder, Strasburg'un ve Pakistanlıların canlılar duran hiç yok. Esteriz sarkat, haygagan, banir yap çıkıyor. Minçer darun Hans'un mer ait haygagan partilerlikten antama. Aysiken haygagan var ya, taskan mı çek? Ha? O zor davuşi mikuriz, dinas korisi kuparegamin dun heli. Nor darvanlar sucuk pastırma erdanım esteriz. Yerkor, ayette haga haygagan eli espisi irabicagi. Saye Հայաստանի Հանրապետության այդ այսպես ասած միջազգային դարություն քեզ ներկայացնող մարդկանց դարկավիճակը բայց չես լացի կլացես այսքան հիմա ես մի քանի բաց Դին Ավակյանը այդքան սերվ հատ նգար այսպես ասած դրավ ծեր արջը որի հետ ես լրիվ համացայն եմ յուրաքանչյուր ասածին դակը ստորագրում եմ բայց մեր իմաստուն ժողովուրդ ասում է չկա չարի առանց փարիկ Մենք ամենավատ իրավիճակից դուրս գալու ելքն ունենք։ Այո, սա է իրավիճակը։ Այո, Ադրբեջանի հաջողում է քարոշչական դաշտում նման անհետեթ, շատ անհետեթ իրոք, հա, եվրոպական մակարդակի, եվրոպական չափանիշերով անհետեթ իրավիճակը ստեղծել։ Ինչպես։ Ես այստեղ ցեզի մի հատ նկար եմ վերել եւ ուզում եմ այս արդին խոսել։ Ո՞վ են այդ փանացևերը, այսպես ասած, օրագարկ մցնով եւ արդեն ամսու 26-ին քաղաքական Դանով անցել։ Դա շատ երկար բան է, իմանալ նրանց օրինակը։ Ուրեմն Մեծ Բրիտանիայի պատգամավոր Ռոբերտ Ջոն Ուոլթերը, հա, ամիսներ առաջ, ընդամենը ամիսներ առաջ ստանում է Թուրքիայի քաղաքացիություն։ Դիգինը Թերիդե Ալ Թուրքուի։ Հենց ստանում է Թուրքիայի քաղաքացիությունը Լոնդոնում Թուրքիայի դեսպանությունում Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուի ցերկից։ Եվ հայտարարում եմ, որ այս օրվանից ես դատարում եմ բրիտանացիներուս այլևս Թուրքիա։ Պատկերացնում եք, այս մարդը Եվրոպայի խորհրդարանում Մեծ Բրիտանիայի պատգամավորական ուղի նախագահ է։ Այդ մարդն է, որը այս զեկույցը հակայական Արցախյան ուրեմն տարածքի հետ կապված թերով։ Սա Ռաբը։ Եվ դրանից մասին ինչ է ստանում այս մարդը։ Ստանում է Բոդրում քաղաքում Քելադեսի ամենասիրուն քրետը տրախտը, կարելի ասել։ Թուրքիայի հանրապետության գոչված վարչական դարաշքի Էգեյան Միջերկրականյան այդ անգյունում մի աբարանք չեք պատկերացնի, հա, միլիոնավոր դոլարներ ասում ու իբրև գաշը։ Մի հետ դա։ Եվ մարդ անունն է փոխում թուրքական անունով, բանով անցնակեր։ Սա իր փառքը։ Ու այս մարդը այս ամբողջը անունը ոչ թե ինչ որ մեգինու սիրուն աչքերով անհանալ, դա դիմաց ուղղակի զախված է։ Եվ Եվրոպան նման արժեքներով ապրող ուրեմն ապագարկ չունի։ Երկրորդ անձնավորությունը, որը էլի Արցախի դեմ այդ բանը դերել է, ուրեմն Միլիցա Մարկովից, Բոսնիա Հերցեգովինայից, հա, այդ դիգին պատգամավորին, որ իբրև թե սոցիալիստական ընկերվարական խմբակցության անդամն է, ուրեմն Հյուսիսային Կիպրոսում միայն անցյալ երկու տարվա ընթացքում ուղևորությունները կատարել եւ ամենա թանկամոց յուրատնօրենով Թուրքիայի Հանրապետության կողմից, Թուրքիայի Հանրապետության կողմից ուղղանի, ոչ թե Ադրբեջանի։ Հյուրընկալվել է եւ իր ամբողջ ընդանեկան շրջանակը
թե եվրոպայում, թե ուրեմն բանում Բոսնիա-Հերցեգովինայում ուղղակի թուրքական միլիոնավոր դոլարների հասնող աջակցության շնորհիվ բիզնեսներ է դրել եւ այդ դիգինը այդ կարգաները առաջ է դանում։ Երրորդ եւ մեզ համար շատ երական անձնավորություն, ով է Ցմերային Վիաժովի նախակահ անձնավորությունը, ուրեմն այդ մարդը գոչում է Պեդրո Ագրամունդ, Վալենսիա քաղաքից, կատալան, Իսպանիա, իր իսկ երկրում, Կատալոնիայում, ոչինչով աչքի չընկնող, եթե հարևանին ասես ով է այս մարդը, երևի չեն ճանաչի։ Այս մարդն է նախակահում այս լսաշրջանը, որ երկուշաբթի օրը բացվում է Իսպանիայի հետ խորհրդարանականը, ուրեմն նախ անցյալ տարի Ադրբեջանում մարդու իրավունքներ, հա, թեմայով զգուցում հանդես եկել Եվրոպայի խորհրդարանի վերաժողովում, եւ մի հատ վարդակույն պատկեր է ներկայացնել Ադրբեջանում, որ երևի Ֆրանսիայում այդպես չի պաշտպանում մարդու իրավունքները, ինչ որ Ադրբեջանում։ Եվ այդ ժամանակ հարձակմաներ ենթարկվել նույն այս բարոնը Եվրոպայի բոլոր մարդու իրավունքների պաշտպան գազմագերությունների կողմից, որ դու ձերեք առնում ես Ադրբեջանում 24 ժամ անընդմեջ ոտնարվող մարդու իրավունքները, ուրեմն դուք ներկայացնում եք եվրոպացիներին իբրև այդ պետությունը շատ ժողովրդավար պետություն, հա, եւ հայտարարվել է այդ մարդը հիմա նախակահորի է այս վերաժողովը, եւ հենց իրենց այս երիագի չանկերով որ այս երկու փամացերը հիմնարկման են տարվել, հիմա ինչ հետաքրքիր բան, եվրոպական թերթերը այս ամբողջը բարձրացան են, թուրքական թերթերը երեք եւ աչքով, ես հիմա ինչ որ ձեզ ասեցի, այս ամբողջ նկարները թուրքական թերթերից է, թուրքական թերթը Իստանբուլ, Անկարա բարձրացան որ այս աստիճանի գողնակալ, այս աստիճանի գաշարված, առանց ճագերտների մեջ տնելու գաշարված ավանը, այս աստիճանի ջիջացող, բան երեգացում է Եվրոպայի պատմության մեջ չի եղել, եւ ինքը հեգնելով թուրքական բանն է մեջբերում, մամուլի բանը, ասում է երևի Բաքվի նաֆտա դոլարները հասնում են մինչև Ստրասբուրգ, ուղղակի հարցի պատասխան։ Հիմա նաֆտա դոլարներով աշխատող մի պետություն պատկերացնում ենք, Ադրբեջան, որը 500-600 000 հայության, հա, բարձրագույն դեղահանության եւ ցեղասպանության ենթարկվելուն, Սումգայիթ, Բաքու եւ Գանձագի ես չարտերը նկատում եմ, առ այսօր անպատիժը մնացել, դեսեք երեք, ուրեմն ամսու 21-ին հայտարարություն տարածվեց Եվրոպայի միություն Հայաստան պատվիրակությունների, չէ, այդտեղ մի գետ կա, որ շնորհակալություն են հայտնում հայկական պատվիրակության կողմը, ուրեմն Եվրոպայի համայնքի ներկայացուցիչները, որ բոլոր դարիներում իրենք եկել եւ այցելել են Ձիզերնագաբեր 1915 թվականի, այսպես ասած, հայերի 5 միլիոն ամյա զորի հիշատակը, խոսքը վերաբերում է Եվրոպայի համայնքի ներկայացուցիչներին։ Հարց, Ձիզերնագաբեր դեպի որ մենք բարձրանում ենք, այդտեղ Սումգայիթի, Բաքվի չարտերի հիշատակող հուշագոտող ենք, չէ՞, մենք յուրաքանչյուր անգամ բարձրանալիս այդտեղ ծնվում ենք եւ այդ անմեղ զոհերի մեր ուրեմն հիշատակի առաջ մեր բարդն ենք կատարում, բայց Եվրոպայի համայնքից որևէ մարդ երբևէ ինչու չի այցելը, ինչու ես հարցը չի բարձրացնում ցայնում, նույն եվրոպացուն, այսինքն այս մեկը ցեղասպանություն է, մեկը չէ, շարունակվող ցեղասպանության մասին ամբողջ 2015-ը մեզ համար, այսպես ասած, սկուտերի վրա պատմության պատուցած ժամանակահատված էր, մի ամբողջ տարի մենք կարող ենք ամբողջ աշխարհին ցնցել, որ մենք ոչ միայն 15 տրին ենք այս ամբողջը դեսեր, այլ դեսերից վերջերս դեռ սովետական միության խորհրդային իրավունքյան ուսման տարիներին, երբ դուք պատկերացնում եք Ֆրանսիայում մի հատ մարդ, Եվրոպայում, Գերմանիա, Անգլիա, կարևոր չէ, մի հատ դուն գործելի, դուն էլի, հա, ռադիատոր, չգիտեմ, ավտոմեքենա, օ, դուք գրեստեք, էդ ինչ կադեր, էդ ինչ կալաստաններ, այդ ինչ փոխադրություններ, ինչպես է լինում 660,000 մարդկանց, այդ ամբողջ կորուստի արդին ոչ մեկ տանացել որևէ իրավական, հա, ցեղագերբում, սա Եվրոպա չի, սա հնարավոր չի նման բանը, սա նույնիսկ միջինասիա չի, չի գա այսպիսի աշխարհ, 21-րդ դարում մարդու իրավունքների պաշտպանությունը հասել է կուլմինացիոն ելի, ես ուզում եմ մի շատ կարևոր բան ասել, մարդու իրավունքների պաշտպան բանաձևում մի մարդու մասին է, մարդ, որը ծնվում ազատ, ապրում ազատ, մեռնում ազատ, սա միջազգային դեկլարացիայի առաջին հոդվածն է պատվիրանների պաշտպանության, մարդը ծնվում ազատ, ապրում է ազատ, մեռնում է ազատ, այդ ազատությունը, եթե մեկ մարդու ազատության պաշտպանն ես, այդ ինչպես մի ամբողջ արցախյան աշխարհ, այսինքն մոտ 700-800 000 հայության իրավունքները ոչ ոք չի պաշտպանում,
Եվրոպական կառույցների մասին է։ Ռետորական է ասում հարցը։ Կամ ինչպես Մարիամն է ասում, եթե հայկական կողմը իր իրավունքները հարկ չի պաշտպանում, մենք ինչպես կարող ենք այդ մարդկանց հաղորդել այդ ամբողջը։ Կարող ենք ինչու՞։ Որովհետև այդ մարդիկ եկել են մեր երկիրը, ես Հայաստան Հանրապետությունը նկատում եմ, այստեղ մի քանի հարգանի սիրուն շքեղ շենքերում դեղավորվել են, յուրաքանչյուր անգամ մեզի խորդորում են ժողովրդավարական արժեքներով ապրել, այս ինչ անել, այդ ինչ անել, նրանց ուղղակի մի հատ հայելի հերիք է, ասես մի հատ հայելի մի բռնես, այդ յուրաքանչյուր ասողին, ասես մի հատ դու քեզ նայի, վերևից ներքև, հետո նոր ինձ ինչ-որ բաներով, խորդորներով հանդեսվել եղավ, դու չես ես ընտանի մի քանի դոլարով բոդրումներում մի հատ դան դիմաց մի ամբողջ ժողովրդի ճակատագիրը խեղում, հա՞, նույն այդ եվրոպական պատկանորների մասին է խոսքը, հայությունը այդքան ասելիք ու անելիք ունի, բայց քիչ առաջ որ լսեր, եթե մեր սպիրքի նախարարությունը զսպված է զբոսաշրջկական ներհայկական արիդուն անհետեր ծրագրերով, Հայաստանի Հանրապետության չեղած բյուջեի հաշվին դրսից այստեղ սպիրկահայության զավակների բերելով մի քանի շաբաթ այսպես ասած մանդավով Արցախ և Հայաստանում, եթե կարծում եմ, որ հայանպաս բան են անում, շատ ավելի հայանպաս կներ սպիրկի նախարարության ամբողջ համակարգը աշխատել մեր սպիրկյան, հատկապես Եվրոպա, ապա ինչու՞ չէ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների և Ռուսաստանի Հաշնությունում յուրաքանչյուր կառույցի, որտեղ Հայաստանը ներկայացված է, ուրեմն լուրջ գործունեություն ծավալելու համար։ Դու մի րոպե կարող ես պատկերացնել, որ 550,000 թիմում ներկայացվի Եվրոպայում մարդու իրավունքների դատարանին։ Հենց Ադրբեջանը հայերի կողմից, հենց Մարիամ Ավակյանի կողմից, որ բանանց է գործրել, հենց Մարդինի կողմից, որ Բաքու է գործրել, հա՞, ինչ այսքան գորուստը ո՞նց կարող է 1980-1990 թվականները լրերյան անցկացվի այս աշխարհում, կամ մենք այս մոլորակի մարդը չենք, կամ այլ մոլորականներով համագարկում ենք գործում, այսինքն մենք դիտական աշխատանք կատարենք, ես Ֆրանսայից եմ, բոլորը քիդեք, հա՞, իմ ժամանակ մենք Ֆրանսան դրաստում ենք, ցանկացած ֆրանսական կառույց մեր հետ, մեր որոշումը հայկական գազմագերությունների հետ, հա, հաշվի եմ ուզում, ես այդ ամբողջ արցախյան շարժման ժամանակ, երբ որդուք այստեղ 88 թվականի շարժման վերաբերում խոսքը, հա, 1 միլիոն մարդով ոգի ենք կանգնել, մենք եւս ոգի ենք կանգնել Ֆրանսիայի դարձել համայնքներում, խորհրդարանը մի օրում բանացել ընդունեց, հա, ամիջապես ֆրանսացի պատկանորական խումբ գնացեց Միխայել Գորբաչովի հետ հանդիպեց, որ հայությունը դրին անգամ ցեղասպանության հետ թեման դիման է, զորացում եմ 87-88 թվականների մասին է, հիմա ինչու՞ ցայ չի գա, շատ մեծ գազմագերված համայնք ունենք մենք Ֆրանսիայում, Ֆրանսիայում մոտ 700-800 հազարի հասնում հայություն, մոտ 1 միլիոն անցած ի՞նչ են անում, սուջուր պաստրման են տանում իրենց բարեկամին, թե Հայաստանի Հանրապետությունը արժեք է այդ հայության մասին, նաև Շարլ Ազնավուրի, որ նաև արտակարգ և լիազոր դեսպանի ուրեմն գոչում ունի, և ոչ մի բան, և Ադրբեջանը գիտի կարողանա այսպես, չունեցած համայնքով, իր նախտա դոլարների հաշվին, եվրոպաներով հարցեր ուզել, հա, ինչքան է անհետեր չէ, այս պատկերը, երկու պատկերը, ինչքան է անհամատեղելի, ինչի համար, Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրենց դեղում չեն, Հայաստանի Հանրապետության ներկայացուիչները ցանկացած կառույցում չեն ներկայացնում հայության շահերը, Հայաստանի պետական շահերը, մեր ազգի շահերը, իր ժողովրդի շահերը, այստեղ է խնդիրը, հա, և շատ ներողություն եմ ուտում, ես ավարտեմ այդ ասածս, եթե այսօր մենք ազատագրված Արցախից ազատագրվում ենք, մեր իսկ արյան քնով, մեր քրդինքի քնով, հա, այդ մեր լավագույն սերունդի ծերբերումը արժե զրկելով թողնում եւ հեռանում ենք մեր իսկ երկրից, մեր մետր քառակուսուց, մենք ինչպես կարող ենք ուրիշ պետությունների դռները թաղելով ասել, որ խնդրում եմ ես փախստական ընդունի, ես փախել եմ Հայաստանից, ես փախել եմ Արցախից, հա, եկերը ինձի, ուզում եմ, որ դու Աբաստանն ես, ես էստեղ մի փոր հացի համար, հա, ու ոտքերը չգիտեմ ինչ կանեմ, սա է մեր ոտքերը չպարտակը, ու 2015-ը ավարդած, 2016-ը նոր ենք մտնում, և առաջին հարվածը հայության նման երկու փանացևի օրագար մցրելը, բայց ես գտնում եմ, որ իրոք Լիգին Ավակյանը շատ ճիշտ ասում, պետք է ի վերջո թոտափել ես ամբողջ անդարբեր անհետեր դարկավիճակը մեր, հայության դարկավիճակը, ոչ միայն Հայաստանում, նաև իսկ դուրս աշխարհի, իր ամբողջ համակարգով գործի լծվել, և մենք մի հազարավոր ադրբեջանի հավիս կգանք, ոչ մի խնդիր չկա, ոչ մի խնդիր։
այդ կամ հեշտ է ամբողջ անելը, բայց դրա համար աշխատանք է պետք։ Այսքան։ Շատ բարի, իսկսի մի հարց։ Պետական կառույցները դիտարկում են դուք հիշեցիք ֆինանսարարությունը, դա հասկանալի, մենք ունենք նաև արտոս նախարարություն, որի մասին մենք չխոսեցինք եւ ընդհանրապես պետական կառույցների մասին մենք խոսեցինք, որ իրենք ոչ ճիշտ տեղում, ոչ ճիշտ մարդիկ են ուղարկում իրենք այդքան ծածկներ չեն օգտագործում, ինչպես Թուրքիան եւ Ադրբեջան, այսինքն որ դիչ են անում։ Մենք ունենք Սթյուրք, Սթյուրքի բարձրացած եւ դուք հիշատակեցիք Ֆրանսիայում ձեր բարձրացած ալիքները եւ մյուս ներգաղթողակներում մյուս երկրներում։ Արդյոք ալիքները այդ ալիքը դիմարել է, արդյոք Սթյուրքում եւս Հայաստանի Հանրապետությունը, ասենք, ճիշտ չի վարվում կամ ուժը չի երիտասարդ։ Մենք ունենք Սթյուրք, մենք ունենք Լոբիս։ Այո, բնականաբար չի գա մարել է։ Վարդան Օսկանյանը, գիտեք, չէ՞ քորզ նախարար, առաջին անգամ երբ որ եկավ Հայաստան, իրար հետ են գնացել արտաքին քորզ նախարարություն շենքը, էլի հիմա դա սահմանադրական տադարանի շենքում է այդ ժամանակ քորզ նախարարությունը, որ այս մարդը Ամերիկայի Միացյալ Նահանգներում գայացած անձնավորություն է, այս ինչ բանն անում, կարելի է օգտակար լինի իր երկրին, հա՞, լեզուքի դի շրջանակ ունի, հա՞, մամուլ ուներ այդ ժամանակ, Armenian Information Magazine-ը հենց Վարդան Օսկանյանը հրապարակում եւ այլն։ Եվ այդ մարդը դառնալ դա դարձավ արտգործ նախարար։ Հիմա մի հատ կարող եք հետաքրքրել արտաքին գործերի նախարարությունը մեն ինչ կա, սպիր կա այ լուրջ մասնակեր աշխատանքի։ Չեք գտնի։ Ես Ֆրանսայից, Շվեյցարիայից եւ Գերմանիայից գամավոր Հայաստան դեպոխված եկած 4 անձնավորություն գիտեմ, որոնք շատ մոտ միջազգային իրավունքի այսպես ասած ներմասնագիտական բառով թիմեր են այդ կառույցում իրենք, հա, էլ եմ ասում, գամավոր աշխարհական կառավարող ոչ թե ճարտարապետ, հա, եւ ուրեմն կորզի չեն ընդունվել եւ ընդառաջ բան չի։ Իսկ ես ճանաչում եմ կոնե մի 10-ից ավելի մարդ, որին թռնաբան չես տնի ավտոր նախարարությունում, որովհետեւ վարչությունն է ղեկավարում։ Ուրեմն սա ոչ թե սպիրկում մարած սփանի, դա գաու դա։ Ես չեմ շփտում, սպիրկը իրոք որ անդարբերության լճացած միջակայքում հայտնվում, բայց հենց սպիրկին այդ միջակայքի հասնող Հայաստանի է։ Սպիրկը այդպես ինքներն է չմարեց, որովհետև անընդհատ Հայաստանից գնացող մարդը սպիրկին ասում եմ, դա ծեր կորձը չի, դա Հայաստանի կորձը, դա մեր գերդության բանն է, նոր է սա, գերդության ամենից պիտի խոսես, իհարկե, հիմա բանկեր ասում ես, այդպես մի հատ հայաստանցի պիտի գար, ես Փարիզում, ես պիտի ասեմ, դա կորձ է, քոխին դա եւ ռադ կանե իրեն Փարիզից ան Ստրասբուրգից ան, չհասկացա, դա Հայաստանը քո որոդ ոստանն է, ինչ է։ Ինչքան Հայաստանը կոմն է, այդքան իմն է։ Եվ դա ես ցույց եմ տալ, ամբողջ այս Հայաստանի վերակենտանացման, վերազարտոնքի, Արցախյան ազատամարտի եւ այլն ժամանակահատվածում։ Մենք բայց ինչու ենք որոշում 10 միլիոն տեսփան ունենք աշխարհում մեկ տարածված եւ այլն։ Եթե դու այդ տեսփանի հանդեսում ես եւ մարդու դեր չես դնում, դա ինքնավարում է երևի իմ գարիկը, չկա եւ ինքը իրան մարում է։ Քիչ առաջ որ ես ձեզ օրինակ տեսեք, մեր սպիրկը որ մարում է, այս Վոլտուրը դուք լսել եք, շատ կա ժամանակ դու այս բանացեմը ոնց որ օգնում։ Թուրքական թերթերը 3 հրամարացին։ Արդեն 2 ամիս հետո պաշտոնատող են այս մարդը, այս ռապորտը տերող։ Եվ Թուրքիայի արտաքին գործերի նախարարության գլխավոր խորհրդական է դառնում։ Այս Մեծ Բրիտանիայի պատգամավորը։ Այսինքն իրեն գտնում են մարդուն եւ տերում Անգլիացուն։ Մի հատ դուք գրիգ են ուղարկում, ամուսնացնում են իրանցով են անում քրբանում։ Իրա ցերկերով այսպես ասած շագանակները գրանից են փորձում անել Եվրոպայի խորհրդարանում։ Մարդն այս արդեն անցնում է թոշակային դարիքը, տանում են իրենց եւ իր մայրաքաղաք եւ աշխատացում են։ Դուք գիտեք թիմանագիտական կորպուսում միջազգային ի՞նչ կան հայեր կան դարբեր գազմագերպությունների մասին խոսքը։ Բարձրաստիճան թիմանագիտական կորպուս երևի Էդիկ Նալբանդյանը արտգործ նախարարն է դառնում, Էդվարդ, այսպես ասած, քարտ վիզիտող անուն Նալբանդյան, հա, նրանց դեղը չկա, լիստինգը չկա։ Մենք ճունենք բանկային դվյալների բազա, որ ինչ կարող են ապել աշխարհում, հա, այսքան բան։ Եթե արտգործ նախարարությունը չի գա, համագարկը չի կորձում, ինչպես, ինչա՞ է ուզում։ Դա նշանակում է այս իրավիճակը շղթայական շարունակություն կարող ունենալ, այսինքն այս սրա պետք է հաջորդեն հաջորդ մեր մանաջողությունները եւ այլն եւ այլն, համեցեք։ Ես մի փոքր ավելացում, ուղղակի երբ որ մենք սկսեցինք գործունեությունը 11 թվականից, 10 թվականից մենք ակտիվ
փորձում ենք առաջել ապօք նախարարության հետ։ Նույնիսկ մեր միջոցառումներին իրենք էքսպերտ են ուղարկել Թուրքիա։ Մենք եղանք առաջ անգամ արտգործ նախարարություն տարան մի բաժին արտաքին երիտասարդներին։ Եվ նա մեզ պատմում է, մենք դեր չենք, որ ամեն անգամ եվրոպաներում հանդիպումների ժամանակ Ադրբեջանը մի հատ անլեզու փախստական է բերում նստասում ու մի քանի հատ է բուկլետա բերում ստացում տարած է, որ իրենք էլ դա կանեն։ Հիմա պատրաստենք, սկսենք էսել անել։ Ուրա, չեն արի, ոչ մի բան։ Այսինքն, ինչն է խանգարում, որ տարական ամեն մի միջազգային հանդիպման ժամանակ մենք այստեղից էլ մենք դրա մասին խոսել ենք բազմաթիվ անգամ։ Շատ լավ, մենք խոսեցինք այսօր այն մասին, ինչի չի արվում։ Հիմա որ փորձում ենք վերլուծել իրավիճակը եւ փորձել ինչ որ առաջարկներ անել կամ ձերբերություն արդյունքը։ Իմ հարցս հետեւյալն է, կրկնում եմ հարցս։ Սա նշանակում է, մենք փաստեցինք, մենք ոնց որ ամեն իրերը դրեցինք իրենց տեղում։ Սա նշանակում է, որ այս իրավիճակը շարունակական բնույթ է կրելու եւ մենք մեկը մյուսի հետևից ստանալու ենք հարցեր, համեցեք։ Ասեմ, ուրեմն հարցին հարցով պատասխանելը աշխարհում ընդունված է հրեական, ինչու՞ չգիտեմ, երևի անմանում է այդպես։ Հիմա այս իրավիճակը որ կա, Եվրոպայի ԵԱՀԿ կառույցի, ԵԽԽ-ի կառույցի հետ, եւ որ երկու եվրոպական կառույցի պատկերացում ենք, մեկը լիրա իրավասու մանդատով ոչնչված կառույց, երանախակալության, որը կարելի զբաղվի այս հարցով, մի այլ կառույց ուզում է քիթ գողի եվրոպական այս մի կառույցի կորցերի։ Մենք ինչ կորցում ենք այստեղ։ Մենք կարող ենք ընդհանրապես հա քնտակը դշել ԵԱՀԿ-ին, եւ ասել ընդեր էս մարդը կոպոստանն է մտնում, ինչի ես ասում։ Էս դենց ԵԱՀԿ-ի ոստան մտնելն է։ Մայի կոնվենցիաների 3 որոշում Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ, ԵԱՀԿ-ն 4 որոշում։ Այդ ամբողջ մամուլում է 3 նոյան նաբանն է վերտրերի կայքի չուչը, ամսու 21-ի հայտարարությունում, այսինչ բոլոր լինքերով պաներով, որ ինչպիսի հագասություն կա, այժմ է, այս պանացեղ, որ պիտի քննարկվի 2-7-ի, 3-7-ի օրը, արդեն քոյությունն է ծով Արցախյան հիմնախնդրին առնչվող եւ ընդառաջ Ադրբեջան-Բելուտյան հետ առնչվող հայության հայ-ադրբեջանական հարաբերություններում հագասությունները, այդ հագասությունները միջազգային են, այդ հագասությունները իրավական են, այդ հագասությունները թիմանակիրական են, այսինքն սա գենաստեր չի, որ ելնում եւ ասում ես։ Այն փաստաթուղթ կանթոված, գնկված, դագը սորակվել են պետությունները, հիմա կարծես թե դա չի կա, հա, այս մարդը Թուրքիան, Ադրբեջանը իր այդ աստեցության ոլորտը իրենց այդ ամբողջով փորձում են ացնել։ ԵԱՀԿ-ին սաստելու ժամանակ ասել էի, դու չես հասկանում, որ մարդը կովրայից անցնում։ Դու ո՞նց ես թույլ տալիս եվրոպական միգրացիա։ ԵԱՀԿ-ն ո՞վ է սաստողը ԵԱՀԿ-ը։ Սաստողը ԵԱՀԿ-ն նշանակում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ռուսաստանի Պաշտպանության, Ֆրանսիա, այսինքն աշխարհ։ Էս 3 պետություն։ Ո՞վ է սաստողը։ Ինքը մի սաստի, մյուսին ասի, «Հե՜յ, դու ով ես, իմ ոլորտն ես մտել, ես միակ աշխարհում օրինական մանդատ ունեցող գազմագերպությունն եմ, որ ես խնդրովը սպառում եմ, եւ դու խանգարում ես ինձ»։ Իրենք ունեն հա մի հատ հայտարարություն, բավականին լավ ծավալված այդ ԵԱՀԿ-ն, որ ասում է, որ դուք ինչ անորան ես ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի մասին խոսքը։ Հա, որ չէ, ասում են դուք խոչընդոտում եք մեր աշխատանքներին եւ գվնասի դա, հա, ես կամ բա։ Բայց շատ հանգիստ կարելի է ասել, որ միջազգային կուլուարներին, այսպես ասած, մի քիչ ծանոթ մարդ կարելի ասել, որ գիտեք, հարց այդտեղ մի ասեք, ինչու՞ ենթադրենք այս բանացեվ անցած, օրինակ եմ տալիս։ Ինչ է դալու, մի բան, միայն այդ ինչի մոտ ցտում Ադրբեջանի, այս բանացեվը ինքնին իբրև իրավական ակտ, Զուգարանի թուրթին համազոր բան է, ոչ մի արժեք չունի, եղած չեղած մեկ աշի, առողջիչ, որևէ բանի վրա չի ազդում, բայց ինչի վրա ազդում, Ադրբեջանը հերթական անգամ ցերկում մի հատ անհետ ավուշ ունենա, հա, որ այսպես փոփապի, այսին օդ տալանելու համար ռազմական մեր այս արդեն հանգային իրավիճակում մեր զոհերի թիվը կավելանա, ասի Եվրոպայի այս ինչ տեղում, այսին այս ինչ տեղում ասած է ԵԽԽ-ն է, բայց դուք պատկերացրեք, որ եթե դու առնեմ ես Եվրոպայի մի քաղաքի ժեք, Ադրբեջանը էլ է ժեքի բեդի թուղթը գաներ ասել, Եվրոպայի այս ինչ քաղաքի ժեքի բեդը, ասում եմ, որ հայեր ագրեսոր այս ինչ բանն են անում, լավ եմ անում, ես էլ արձակում եմ եւ այլն եւ այլն, կոկտակորզի քարոշչական մեքենայի, այդքան բան, ուրիշ ոչ մի բան, եւ շրջանառության մեջ եմ մտցնում մի պանացել եւս պլյուս իոկուտ այսպես ասած իրեն թիրքերին չագերդիա եւ օկտագորցի դա դա գրինի մեր թողդուության մեր թողդուության բայց մեզ ի ցավել առաջ մենք ինչ այսինքն մենք մեզ գոդորեն հոգենգետ պանացելը ընդունող չընդունողը չենք
Վերգով պետություններ կա, չէ՞, այդտեղ Եղդնը որ աշխատանք պիտի կատարի, որնա, ես զարմացած եմ։ Երկուշաբթի, երեքշաբթի հրաժողովը սկսում է ծմերային, այստեղ Եղդն Կրասենյակ ունի։ Ես կարծում եմ հիմա դրան առջև կլիներ մեր ամբողջ երիտասարդությունը։ 25-ին են անելու։ Եվ ամսի գներեք թույլ չէին դա, որպեսզի Եղդի աշխատողները ներս մտնեն իրենց աշխատավայրը, որովհետև այդ աշխատավայրը կամ եվրոպական չափանիշներով աշխատող աշխատավայրը պետք է դառնա, կամ այլ դա չի կարող աֆգան ախորների վերածվածին, ով ուզի այսպես բանացել մտցնի, չհասկացա, բա Եղդին ինչու չի դրասում հիմա ԵԽԽՎ-ին, այստեղ է խնդիրը։ Ես ուզում եմ մի բան ասել, անշուշտ ես համաձայն եմ պարոն Ասպանյանի հետ, բայց հիշեցնեմ հետևյալը, որ մենք ցանկացած պահի, երբ որ դիմում ենք դեսպանատներին, մեզ արձագանքում են եւ ասում են, դեսպանը ձեզ հետ կհանդիպի, ասենք, էս ինչ ամսվա, էս ինչ օրերին։ ԵԱՀԿ-ը, Երևանյան, Գրասենյակ, բազմից են դիմել, մեր նամակները, դիմումները կորել են, ոչ մի հետք չի եղել։ Ես ուզում եմ նորից հիշեցնել հետևյալը, որ ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի բանակցությունների հիմքում դրված է Մադրիդյան սկզբունքներ, որտեղ մենք ունենք նորից օկուպացված տարածք արտահայտությունը, որտեղ մենք ունենք նորից Ադրբեջանի ինքնիշխանության պահպանման ֆիքսված բնորոշումը, որտեղ բացարձակ որևէ բառ 660,000 հայ փախստականների մասին չկա։ Այսինքն ԵԱՀԿ-ի բովանդակությունը ԵԽԽՎ-ից առանձնապես չի պատկանում։ Եթե իրավական որպես փաստաթուղթ ԵԽԽՎ-ի որոշումը միգուցե ուշ չունի, բայց Աստված ոչ չարացի, որ աշխարհի մեծ տերությունները, պապաները մի օր որոշեն այդ փաստաթուղթից է օգտվել։ Այսինքն այդ դեպքում ինչ է մեզ գնում հարցը, միայն աղոթել, որ մեծերի շահերը չանցնեն եւ մեզ ոտնատակ չտան։ Պարոն Ասպանյան, Արցախյան ազատամարտը դուք եք շահը, եվրոպաները չեն շահը։ Եվ այստեղ էլ մենք ամենքն ենք։ Եվ սա էլ մեր դաշտն է, մեր պատերազմի դիվանագիտական դաշտն է։ Եվ այստեղ մենք պատվում ենք, թեև թելի կոճի չափով, թեև մի փոքր քիզ դիրք ենք տալիս, բայց մենք դիրք ենք տալիս։ Սա մեր ամենքն է։ Պատերազմը վարում են զինվորականները, պահպանում են քաղաքակետները, սա ամբողջ աշխարհում ընդունված բան է։ Ռազմական գարույցի աշխատանքի հաղթանակները, ցերկերունները, ճակատամարտների, ուրեմն ամրագրումը հիվանդակետների, քաղաքակետների գործն է, այսինքն այս պարագայում Հայաստանի Հանրապետության Արցախի մեր քաղաքական իշխանությունների, եթե իրենք իրենց բարձրության վրա չեն եւ չեն կարողանում ցիրկերը պահպանել, ապա այդ աշխատանքում լծված մարդկանց կարելի է միայն այդ այսպես ասած հորդորը, հա, զգուշացումը, զգոնության գոչով հանդեսկալը։ Ուրեմն նմանատիպ իրավիճակներում երևի թե, եթե օրինակ այս իրավիճակը լիներ Թուրքիայում, հա, ես Թուրքիան շատ լավ ճանաչող եմ, հեղաշրջում եմ ազդել Թուրքիայում, այսպես իրավիճակում, ես ես 100% համակրկ կարի Շամբյան, կասեմ, հեյ, դու գնացեք, դու չեք հասկանում ես գործը, մենք ենք արել այդ գործը, մենք գալ կպաշտպանենք, դու գնացեք ձեր դներ ու տեսեք մենք ինչ ենք անում, եղեր աշխարհնակը գորգորար, ռազմական հեղաշրջում, չգիտեմ ինչ, մարդու իրավունքների խախտում սանա, երևի թե մնացել է մեզ այդ կայլին, այսինքն գնա, ես անշուշտ սա ծավալական առումով եմ ասում, որ Հայաստանում ռազմական գործիչները չեն կարող լինել քաղաքական գործիչների դեպքում եւ անել այդ ինչ նրանք չեն անում, ամենցեք ինչ որ բան եք ասում։ Հայաստանի հավանականությունը ինչպես եք տեսնում։ Եվրոպարլամենտն է չէ՞ դիմել է, հորդորել է, որ ճիշտ որոշում կայացնեն, հիմնվեն որոշակի բաների վրա, այսինքն հավանականությունը որ կկարողանան, դուք էլ ասացիք, որ մենք ինչ կարող ենք անել, չէ՞, այսպես ասած, ի վերջո իրենք են որոշումը կայացնում, մենք նրանց ձեր խոսքի մեջ է, բայց ասացիք, որ մենք կարող ենք ինչ-որ քայլեր ձեռնարկել իրենց համոզելու համար։ Ես հավանականությունը տեսնում եմ քիչ, հա, այսինքն անցման էս բանի ինքս, հա, բայց ես գիտեմ ինչպես չանցկացնել։ Դու պատկերացնում ես այդ քվեարկության օրը, մենք 100,000 մարդ Ստրասբուրգում ունենանք, ու մենք այդ ունենալու համար մի ժամ աշխատանք երեք է Ֆրանսիայում, մեկ ժամ ընդամենը։ Ես օրինակ կարող եմ գնալ երկուշաբթի, երեքշաբթի 100,000 մարդը Ստրասբուրգ, պրոբլեմ չի։ Ու դու պատկերացնում ես, չէ, որովհետև ես Հայաստանի իշխանություններին չեմ ներկայացնում եւ մանդատ չունեմ։ Հա, ես
ըս իշխանությունների թեմա է ամբողջ գրիվս, որ իրեն չեն անում, այդ ինչ պիտի անեն։ Դուք պատկերացնում եք, ներսում քվեարկով այդ եվրոպացի պատկանողները, բոլոր բարդություն գիտեն, բոլոր ուսյալ զարգացած հա խավի ներդաշիչներ, շատ լավ գիտեն հայ ժողովրդի եւ Հայաստան պետության հետ կադարվածները, մտնում են ներս եւ ինչ որ բան փանացել պիտի քվեարկեն, երբ որ դուրսում 100,000 մարդ գանած սպասում է փանացելի ընդունման չընդունման, ինչ կդա։ Դա ես տեսել եմ 3 անգամ, նույն Ստրասբուրգում ինքս 1987 թվականին, երբ որ ցեղասպանության հարցն էր քննարկվում, մենք դրսում հայերով, հա, ամբողջ Ֆրանսիայից դրված Ստրասբուրգ, եւ միացան ընդունվեց ցեղասպանության որոշումը, նույնիսկ այդ մարդիկ, որոնք Թուրքիայի հորդորով պետք է թեմ քվեարկեին, իոպուտ քվեարկեցին, ահա քու ժողովրդի ուժը, այս պետությունը, Հայաստանի Հանրապետությունը իր ժողովրդի վրա չի հենվում, ինչ Հայաստանում, ինչ Արցախում, ինչ Ռուսաստանում Չինգա Հայաստանի պետականության իր ժողովրդի այսպես անկարգելի շարգավված գաբը մի անգամ այդ գաբը կորձի, հազարավոր Ադրբեջանը մեզ համար վտանգ չի ներկայացնի 100%-ով։ Այդ որ միշտ ասում են Ադրբեջանը նավթ ունի, մենք սպիրկ ընտրենք, քշերքի վրա թիր սպիրկը ինքը նավթը դրել է, ցա է նավթը, օրեքո սպիրկը, ճիշտ է, ադրբեջանցի 10 հոգի չի գա Ֆրանսիայում, մենք 700,000 ենք, 700,000-ով համայն ունեն, հաս։ Բայց Ադրբեջանի ունի Թուրքիան, չէ՞ կարող։ Ինչ, ուզում ես ասել Թուրքիան կա, բա Ֆրանսիան։ Ֆրանսիան համարվում է երկրորդ Հայաստան, դուք գիտեք դա։ Դե մեր երկրորդ հայրենիքն է Ֆրանսիան, ամենաշատ հայի կազմված երկիրը։ Ու հայերը այդտեղ շատ բարեաչով թուրքերեն ասել, բոլոր ոլորտներում։ Ինչու՞ մեր այդ բանը ուժը չի օգտագործում, ինչու՞, ասեք մենք հասկանանք, էլի։ Եթե չհավաքվեն այդ մարդիկ, կընդունվի թե չէ։ Չէ, չէ, ես արդեն անգախ եմ սպանից պատասխանեցի ձեզ, այսինքն եթե դա մարդ դարձի գնա, ես հակված եմ մտածելու, որ այս բանացերը տաբանվում են, չեմ ասում։ Մենք չենք այս կան մտածող, եթե հակված եք զուտ խնդիրը բարձրացնելու։ Դե դուք ինձ կարծիքս եք հարցնում, ես ամ կարծիք եմ արդարանում, դուք ասում եք սուրճը ոնց է, ասում եմ ոչ, այդպես հիմա ինչ, դա իմ կարծիքն է, բա ինչու չպիտի մտահոգվեմ, եթե մարդը հերել հասցրել օրագարկ է մտցրել, օրագարկ մտցնելուց հետո քննարկման է պատրաստվում, քննարկումից հետո քվեարկության գիտի մտնի, բա չի մտահոգվում, ձևակերպել, որ սա ահասան։ Բայց դուք ինձ հարց եք տալիս, բայց չէ, ասում եմ, ինձ տվում է ոչ, բայց կարող եմ հակառակ լինի, ես օփա չեմ, ու շատ չեմ, այս եղելուկներից ելնելով եմ ասում, որ չի անցնելու։ Ես շնորհակալություն եմ հայտնում այսօր բասուրիսին, որը վերջում մենք այսպես բնորոշեցինք որպես առազանց մտահոգություն եւ վերլուծություն, իրավիճակի վերլուծություն։ Շնորհակալություն։